Ժողովուրդ ջան, իրապես լավ լուրով ենք սկսում մեր այսօրվա զրույցը, որովհետև մեր երկրում տեղի ունեցավ դարի հրաշքը, մեր առաջնորդը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, նույն ինքը ամենայն հայոց փրկիչը, որը փրկել է ժողովրդին, կարողացավ առողջանալ ընդամենը 6 օրում։ Դուք հասկանում եք դա ինչ հրաշք է, որովհետև ես ժողովրդի պես կասկածի տակ չեմ դնում, որ նա հիվանդ չէր, ոչ, նա հիվանդ էր եւ կարողացավ 6 օրում բուժվել։ Բացի դրանից, շարունակեց հրաշքներ գործել, որովհետև ընդամենը ժամեր անց իր առողջացումից հետո միանգամից երկրի բուժվածների, առողջացածների քանակը միանգամից թռավ վերև եւ միանգամից նաեւ փոխվեց վարակվածների քանակը, որ իջավ ներքև։ Այդպիսով Նիկոլ Փաշինյանը արդեն կարող է իրեն համեմատել վստահորեն բոլոր հրաշքներից հետո Հիսուս Նազորեթցու հետ, բան, որը ինքը միշտ արել է։ Եկեղեցում ենք գտնվում, ես ինքս ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր սեր քարոզում, մենք քարոզում ենք սեր։ Մեր խնդիրն է, որ այս պետական պաշտոնյայի, այս իշխանի եւ բդեշխի բարդույթը փոխակերպվի Հիսուսի բարդույթ։ Ինչպես Հիսուս Քրիստոսը անդամալույցին ասել է վեր կաց եւ քայլիր, եւ ես այսօր ինձ իրավունք եմ վերապահում ասել հայ ժողովրդին վեր կաց եւ քայլիր։ Եվ այսուհետ ես կոչելու եմ Նիկոլ Փաշինյանին Նիկոլի Ջևանցի, որովհետև այո, նա մեր փրկիչն է։ Եվ ես այսուհետ չեմ վախենալու, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը խայտառակ ճգնաժամի արդյունքում մնալու է սոված, որովհետև հետևելով Հիսուս Քրիստոսին, նա դնելու է 5 հաց իր դեմ եւ բազմացնելով այդ հացերը կերակրելու է ժողովրդին։ Նա արդեն մի անգամ արել է, հիշում եք, երբ նա բազմացնում էր աշխատատեղերը։ Այո, ամեն ինչ հնարավոր է։ Եվ ես հիմա եմ հասկանում, գիտեք, ինչու է նա միշտ վտանգի ժամանակ փախնում մտնում Սևանի ամառանոցը։ Ոչ, նա չի փախնում, նա գնում է այնտեղ եւ քայլում է ջրերի վրայով։ Այո, բայց նա նաեւ հասկացել է, որ երբ ժամանակը գա, երբ ժողովուրդը իրեն վռնդի երկրից, նա չի կարողանալու իր քիչ, բայց հավատարիմ հետևորդներին իրեն հետ տանել, որովհետև մենակ ինքն է ուշտված այդ պարգևով քայլել ջրերի վրայով։ Եվ նա հիմա մեկուսանում է այնտեղ, պարապում է նոր հրաշքը, նա բացում է Մովսեսի պես Սևանը եւ այդպես նրանք բոլորով փախնելու են դեպի իրենց կիրթ եւ կառուցողական ընկերոջ մոտ։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունը այսուհետ կարող ենք հանգիստ կոչել փրկիչ Նիկոլի Ջևանցու ֆեոդալ տարածք, որովհետև երբ դուք մենք ժողովուրդը գոռում էր մենք ենք տերը մեր երկրի, ժողովուրդը չգիտեր, որ իրականում իրենք ստրուկներն են Նիկոլ Փաշինյանի եւ ծառաները, որովհետև Նիկոլ Փաշինյանը կարողանում է մի օրվա ընթացքում փոխել Հայաստանի Հանրապետության կարևորագույն պաշտոնյաներին առանց նույնիսկ փորձ կատարելու բացատրել, թե ինչու է նա փոխել ԱԱՑ տնօրենին եւ նշանակել ոմն երիտասարդի։ Անհասկանալի է, թե ինչու նա այդքան թքած ունի ժողովրդի կարծիքի վրա։ Անհասկանալի է, թե ինչու է նա գլխավոր շտաբի պետին պատերազմող երկրի գլխավոր շտաբի պետին։ Երբ բանավոր արդեն թույլ էր տվել կազմակերպել իր որդու հարսանիքը, այնուհետև 1 օրում ազատում է աշխատանքից նույնիսկ չբացատրելով ինչի հանրությանը, այն ժողովրդին, որը բղավում էր մենք ենք տերը մեր երկրի։ Իսկ պատասխանը շատ պարզ է, որովհետև գլխավոր շտաբի պետը պահանջեց հնարավորություն պատասխանելու ինձ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ներգրաված է խայտառակ միջազգային զենքի առևտրի սկանդալի մեջ, որը գնալով հավաքում է պրոբլեմները իր շուրջ։ Եվ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ չկարողացավ եւ չուզեցավ բացատրել ժողովրդին, թե ինչու է նա փոխում պետնախագահին, վտանգելով բյուջեն, որովհետեւ երբ աշխատավարձները բյուջեն չկարողանա վճարի, իսկ այդ օրը եւ թոշակները շատ մոտ է ցավոք,
Մենք պարտավոր ենք հիշել, որ նա ազատեց Դավիթ Անանյանին, որովհետև Դավիթ Անանյանը խնդրում էր, ասում էր գոնե թույլ տու ձևական քրեական գործ հարուցեմ Մաքսանեն ծխախոտի թեմաների շուրջ, որովհետև խնդրեմ կա։ Եվ դրես մի մարդը, որը հերքում է, ասում է չի եղել, եւ քանի որ Ռուսաստանում չեն հարուցել քրեական գործ, մենք չենք հարուցում։ Եվ առանց բացատրելու փոխեց ոստիկանապետին, որովհետև ոստիկանները համարձակվել էին կպնել Նիկոլ Փաշինյանի հին եւ նոր ընկերներին։ Հարցի մյուս կողմն է, որ ոստիկանները սխալ էին եւ իրենց պահել են տգեղ, ոչ տղամարդու վայել, կպնելով կնոջը։ Չի կարելի։ Եվ խախտելով բոլոր տիպի օրենքները, չի կարելի։ Բայց նաեւ չի կարելի ոստիկանապետ փոխել ամբիցիայի պատճառով, չնայած Կարգին Հայկոյի մոտիկ ընկերոջը փոխել դնելով իր դա համադասարանցուն նույնպես չի կարելի։ Շատ բաներ չեն կարելի, բայց փրկչի համար ամեն ինչ հնարավոր է։ Գիտեք, ինքը բացարձակ չի համարում, որ ինքը Հայաստանի Հանրապետության ղեկավարն է, ում ընտրել է ժողովուրդը։ Ինքը իրեն համարում է մարդ, ում կարելի է ամեն ինչ։ Եվ ինքը արդեն հատել է սահմանը ժողովրդավար երկրի ղեկավար լինելու եւ արդեն վաղուց առանց թաքցնելու անթաքույց մենք կարող ենք համարել, որ Հայաստանի Հանրապետությունը որպես իրավական պետություն գոյություն չունի, այլ կա բռնապետ ֆեոդալական տարածք, որի ղեկավարը բռնապետ չի, այլ բռնապետիկ։ Հիշում եք, կար Պանասոնիկը ու Պանաֆոնիկը, ինքը դրա Պանաֆոնիկն է, ինքը դրա թուրքական տարբերակն է։ Ես ուզում եմ ձեզ հետ կիսվեմ հայտնի պոետ Օսիպ Մանդելշտամի շատ հայտնի բանաստեղծության տողերով։ Мы живем под собою, не чуя страны. А вокруг него сброд тонкошеих вождей. Он играет услугами полулюдей. Кто свистит, кто мяучит, кто хнычет. Он один лишь бабачит и тычет. Как подкову кует за указом указ. Кому в пах, кому в лоб, кому в бровь, кому в глаз. Այս բանաստեղծությունը պոետը գրել էր Յոսիֆ Ստալինի մասին։ Իհարկե մեր բռնապետիկը բարեբախտաբար չունի Յոսիֆ Ստալինի տաղանդները, բայց ինչպես տեսնում եք, ոչինչ նոր չէ եւ ամեն ինչ կրկնվում է։ Եվ փոքրամարմին բարակավիս առաջնորդները, որոնք շրջապատում են բռնապետիկին։ Եվ այն կիսամարտիկ, ում մասին խոսում էր պոետը, որոնք փորձում են իրենց ծառայությունները մատուցել, իսկ բռնապետիկը խաղում է այդ կիսամարտկանցով, որոնք ինչ-որ կենդանիների ձայներ են հանում։ Եվ այն որոշումները եւ օրենքները, որոնք ինքը հերթով հրապարակում է այս դեպքում Facebook-ի միջոցով, որի արդյունքում մարդկանց ծեծում են, խփում են, նսեմացնում են, պարկեցնում են գետնին։ Ինչու ես հիշեցի Օսիպ Մանդելշտամին, որովհետև այս բանաստեղծության պատճառով նրան ուղարկեցին եւ աքսորեցին մի քաղաք, որը արդեն շատ հարազատ է դարձել Նիկոլ Իջևանցուն եւ իր ընտանիքի անդամներին։ Իհարկե ես խոսում եմ Վորոնեժի մասին։ Բարի երեկո։ Цветит, растит простор степной, храни нас душой молодой. Ты всегда будешь в сердце песней, мой Воронеж родной. Մենք ենք տերը մեր երկրի։ Ես հիշում եմ երիտասարդներին, որոնք բղավում էին բոլորով մենք ենք տերը մեր երկրի։ Եվ իրենց աչքերում գրված էր մի բան. մենք հավատում ենք, որ մենք ենք տերը մեր երկրի։ Այդ երիտասարդները, աղջիկները եւ տղաները, որոնք հանուն իրենց հավատամքի եւ ցանկության երկրի տեր լինելու, փակում էին փողոցները եւ իրենց ուսերի վրա բերեցին Նիկոլ Փաշինյանին իշխանության, չգիտեին, որ իրենք բացարձակ չեն լինելու տերը երկրի եւ լինելու են ոչ հպարտ հպատակներ Նիկոլ Փաշինյանի եւ իր ընտանիքի, որովհետեւ այն, ինչ կատարվում է այսօր Հայաստանի Հանրապետությունում, բացարձակ ոչ մի աղերս չունի որևէ մի ժամանակակից ժողովրդավարության ընկալման հետ։ Փորձեմ բացատրել։ Գիտեք,
Հայաստանի Հանրապետությունում չկա այդպիսի պաշտոն Նիկոլ Փաշինյանի ընկալման մեջ, որը դարձել է այսօրվա պարետ կոչվածը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չի ընկալում պարետին այն ընկալման մեջ, որը ունի Նիկոլը, որովհետև նրանք հորինել են այդ պաշտոնը։ Հայաստանի Հանրապետության օրենքներով, ես փորձում եմ պարզ բացատրեմ, պարետը դա մի մարդ է, որը պետք է կոորդինացնի պարետատան աշխատանքները։ Երբ գալիս են եւ սրճարան են փակում պարետի անունից, դա մոտարապես նույնն է, երբ միջնադարում գալիս էին ասում էին, որ ֆեոդալը որոշել է, որ այս սրճարանը չպետք է աշխատի։ Ինչ օրենքով է դա արվում, բացարձակ բարձ չէ։ Չկա այդպիսի օրենք։ Երբ Նիկոլ Փաշինյանը Facebook-ով գրում է, որ պարետի որոշումով կամ ինչ որ մեկի որոշումով մենք ժողովուրդը պետք է կրի դիմակ, ես կրկնում եմ, մի հատ կարևոր բան, ես չեմ դնում կասկածի տակ, դիմակը պետք է կրել թե ոչ։ Ես նույնիսկ չեմ ուզում հիմա ձեզ պատմեմ, որ մեր կողմից արդեն բոլորիս կողմից սիրված ոզը ասում է, որ դիմակ կրելը ոչ միայն անիմաստ է, նաև կարա տեղ լինի վտանգավոր, բայց ընդունենք դիմակը պետք է կրել։ Ուրեմն, երբ պարետի որոշումը եւ Նիկոլ Փաշինյանի Facebook-ը հանում ես, չկա ոչ մի նորմատիվ ակտ, որը ստիպում է մարդուն կրել դիմակ։ Բացի դրանից, ոստիկանը, որը մարդուն տապալում է գետնին դիմակ չկրելու պատճառով, չունի ոչ մի իրավասություն դա անելու։ Ավելին ասեմ, չկա իրավունք մարդկանց տուգանելու դիմակ չկրելու պատճառով, որովհետև հիմքում չկա ոչ մի օրենսդրական բազա դիմակի պատմության համար, որովհետև այս մարդիկ վերաբերվում են Հայաստանի Հանրապետությանը որպես սեփական դուքյան, հավատացեք ինձ, դա այդպես է։ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում գրում է, որ դուք պետքա կրեք մասկա, եւ ոստիկանները մարդկանց տապալում են գետնին։ Ժողովուրդ, դուք հասկանում եք մենք ուր ենք հասել։ 37 թվին sense բաներ չեր արվում, որտեղ գոնե ձևական, բայց օրենքներ էին տակը դնում։ Մենք ենք տերը մեր երկրի, խնդրում եմ ինձ մի հատ կասեք, որ օրենսդրական բազայի հիմա է հիմնված, որ ոստիկանության կապիտանը ուղեկցում է օտար երկրից սնվող եւ ֆինանսավորվող օֆիցիալ հասարակական կազմակերպության ղեկավարին Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասնավոր սեփականություն։ Մի հատ պատկերացնեք եք աբսուրդը։ Դու ինչ ես հիմա ինչ ես ուզում ինձ անես։ Ես իմ տանը լավ եմ անում, դիմակ չեմ դնում։ Քեզ ինչ։ Կարող է պիտի գաս իմ տունն ասես դու ինչ ես դիմակ չես դնում։ Սա հավասարեցված է, պարոն կապիտան, հավասարեցված է թե ոչ։ Ես ասում եմ, ես գնդապետ եմ ոստիկանության։ Ես շատ լավ գիտեմ ինչ եմ ասում։ Միջնադարում կար մի հատ օրենք, որը լատիներեն հնչում էր ius prime noctis, ավելի հայտնի, որ կարող ենք թարգմանել առաջի գիշերվա իրավունք։ Ֆեոդալները իրավունք ունեին առաջի գիշերը հարսի հետ անցկացնել։ Եթե վաղը չմիսօր Նիկոլ Փաշինյանը իր Facebook-ի միջոցով ասի, որ գիտեք ինչ, քանի որ դուք սաղը հպատակ եք, առաջի գիշերվա իրավունքը պետք է տալ ոստիկանապետին։ Այն պերսոնաժին հիշում եք ջղային դեմքով։ Եվ ինքը գա ասի, գիտեք ինչ, Facebook-ում է գրված։ Ուրեմն ես ձեզ հավաստիացնում, դա նույն լոգիկան է։ Նույն լոգիկայով, ու վերահսկելու է Սորոսի հիմնադրամներից մեկը, ոնց է ոստիկանապետը կատարում իր նոր պարտականությունը առաջի գիշերվա։ Մենք ենք տերը մեր երկրի։ Մենք մեր երկրի տերը չենք։ Ժողովուրդը մեր երկրի տերը չի։ Մեր երկրի տերը խելագար արտավազդն է, որը 2000 տարի հետո փախել է քարանձավից։ Նրա շղթաները կրծում էին կատաղած շները, եւ դարբինները գալիս եւ պնդացնում էին շղթաները։ Դարբինները ուշացան, եւ արտավազդը տիրացավ մեր երկրին, սերմանելով քաոս եւ օրենքների բացակայություն, եւ իր կատաղած շների հետ հարձակվեց հայ ժողովրդի վրա, հնարելով օրենքներ։
Ժողովուրդը չէ տերը մեր երկրի, որովհետև երբ ժողովուրդը լիազորում էր Նիկոլ Փաշինյանին կոորդինացնելու պետության աշխատանքը, որովհետև ժողովրդավարության հիմքում դա է, ընտրության միջոցով դու լիազորում ես ղեկավարին, տվյալ պարագայում Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ժողովրդի սեփականությունը, պետությունը ճիշտ կառավարել։ Ճիշտ է կառավարում Նիկոլ Փաշինյանը։ Մի կողմ դնենք, որ իր կառավարման արդյունքում մարդիկ են հիվանդանում, մարդիկ են մահանում, տնտեսությունն է քանդվում, բայց Նիկոլ Փաշինյանը վերալիազորում է իր լիազորությունները երրորդ կողմին, որովհետև միմիայն ոստիկանությունը կարող է կատարել վերահսկողության ֆունկցիաները։ Իսկ այն ինչ կատարվում է ուղղակի խեղկատակություն է։ Բայց ես մի հատ բան եմ ուզում ասեմ։ Ամեն անգամ երբ բղավում ենք կամ մտածում ենք մենք ենք տերը մեր երկրի, տեր լինելը դա նաև լինել հետամուտ լիազորություններին։ Պահանջելն է տեր լինելը, չմոռանալը, չշեղվելը։ Եվ այդպիսի մի դեպք էր նաև Ամուլ Սարը։ Գիտեք, ես ուզում եմ ձեզ պատմեմ Ամուլ Սարի մասին, իմ ընկալումների մասին, մի հատ հետաքրքիր բանի։ Ես հիշում եմ, երբ մարդիկ, բնապահպանները, ժողովուրդը տեր լինելու ցանկությամբ գնացին Հայաստանի Հանրապետության դե յուրե նախագահ Արմեն Սարգսյանի նստավայրի մոտ եւ փորձեցին պահանջել պատասխաններ Ամուլ Սարի վերաբերյալ եւ բղավում էին մենք ենք տերը մեր երկրի, որովհետեւ Արմեն Սարգսյանը ժամանակին այդ կազմակերպության, որը սեփականատերն է Ամուլ Սարի լիցենզիայի, տնօրենների խորհրդի անդամ էր։ Եվ Արմեն Սարգսյանը արեց մի հատ բան, որը ես շատ զարմացա, շատ անսպասել էր։ Բոլոր հնարավոր տարբերակներից համաձայն եմ, որ Ամուլ Սարը լավ պրոյեկտ է, համաձայն չեմ, սխալ եմ արել, ճիշտ եմ արել, նա ընտրեց ամենաանսպասելին։ Նա պարեց։ Behind the body. Ես անկեղծ շշմած նայում էի, բայց ես ավելի շշմած էի այն մարդկանց վրա, որոնք դրանից հետո գնացին։ Ժողովուրդ ջան, դուք եթե տերն եք մեր երկրի, դուք գնացել եք պարելու համար այդ մարդու հետ։ Տենց են տեր լինում երկրի։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ արեց կամ ինչ անում Ամուլ Սարի հետ կապված։ Արդյունքում այնպես է խճճել այդ պատմությունը, որ բոլորը այս պատմության ընթացքում կամ ավարտում երջանիկ չեն։ Խայտառակ վիճակում է ինվեստորը, առօրյա կրում է ֆինանսական կորուստներ, ինչ ասել են, արել է, բայց ինքը խայտառակ վիճակում է։ Խայտառակ վիճակում են ջերմուկցիները, առանց աշխատանքի նստած են։ Խայտառակ վիճակում են նրանք, որոնք չէին ուզում, որ հանքը աշխատի։ Մի շատ սիրելի հայրենակիցներ ասում են, որ հանքը պիտի չաշխատի, մեր ուրիշ հայրենակիցներ ասում են, որ հանքը պետք է աշխատի։ Ես երկուսի հետ էլ անհամաձայնություն ունեմ։ Եղբայր, դու վերջը կողմ ես այդ հանքը աշխատի, թե դեմ ես, որովհետև դու կողմ ես, ասա։ Ասում ես ես կողմ եմ, բայց դեմ եմ, բայց ժողովուրդը կողմ է, բայց դեմ են։ Խճճեց այդ արանքում անհասկանալի ձևով ծախսվեց $400,000 անհասկանալի լիբանանյան կազմակերպության վրա ու անընդմեջ ասում են հեսա մի ամիս հետո հարցը լուծվելու է, հեսա երկու ամիս հետո հարցը լուծվելու է, այդ արանքում կրկնում եմ ոչ ոք երջանիկ չի, իսկ Հայաստանի վրա կախված է 1.5 միլիարդանոց դատական հայց։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ունի խայտառակ միջազգային պատմություն ինվեստիցիաների հետ կապված։ Բոլորին մատերի վրա ֆռացնում է Նիկոլ Փաշինյանը եւ բոլորին խափում է։ Ինչ շատերը ասում են, որ կա երկու Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան սկզբնական շրջանի, որը անկեղծ փորձում էր աշխատել, փորձում էր զբաղվել կոռուպցիայի դեմ պայքարով, փորձում էր եւ կա երկրորդ Նիկոլ Փաշինյանը, որը երբ հասկացավ, որ դա իր ուժերից վեր է, չգիտեմ այդ մարդիկ ինչու են տենց մտածում, սկսեց փող աշխատել, որովհետև այն, որ ինքը արդեն սկսել է փող աշխատել, դա արդեն փաստ է։
Ես ձեզ հիմա կպատմեմ մի պատմություն, որը ապացուցում է, որ Նիկոլ Փաշինյանը միշտ նույնն է եղել։ Եվ նա եկել է իշխանության իր ներսի մաղձը հանելու եւ փող աշխատել է լավ ապրելու համար, որովհետեւ ուրիշ հնարավորություն չկա բացատրելու այն պատմությունը, որը ես ձեզ հիմա պատմել եմ, Նիկոլ Փաշինյանի երկաթային արկածները։ Все пропало, все пропало. Клиент уезжает, гипс снимать. Куль железо, не отходя от кассы. 2018 թվականի մայիսյան հայտնի իրադարձություններից հետո, երբ ժողովուրդը իրենց ուսերի վրա բերեց Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանին եւ տվեց իշխանությունը, ժողովուրդը դեռ մտածում էր, որ ժողովուրդն է տեր այս երկրի, իսկ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը արդեն մտածում էին, թե ոնց արագ պետք է հարստանալ։ Եվ այդ process-ը նրանք սկսեցին ավելի կոնկրետ հուլիս ամսվա ընթացքում, երբ իրենք եւ իրենց ընկերները հիմնեցին հայտնի արդեն դարձած Քապ ընկերությունը, որը շատ հպարտ անուն ունի, որովհետև այդ հապավումը, ինչպես սեփականատերերն էին ասում, կարելի է բացել Քայլ Արա պրոյեկտ։ Ուրեմն այս Քայլ Արա պրոյեկտը, Քապը, որը ստեղծվել էր որպես ինվեստիցիաներ, աշխատատեղեր, իրականում սկսեց ժողովրդին եւ բյուջեն թալանելուց ավելի կոնկրետ ջարդոն, երկաթի ջարդոն արտահանելուց առանց մուծելու պետության հասանելիքը։ Որպեսզի դες բացատրեմ, թե մեր հերոսները ոնց են հարստացել կոնկրետ երկաթի այս մաֆիոզ գործունեության արդյունքում, պետք է դες ասեմ, որ ամեն անգամ, երբ դու արտահանում ես Հայաստանի Հանրապետության քաղաքացին կամ ՍՊԸ-ն արտահանում է Հայաստանից երկաթի ջարդոն, պարտավոր ես մուծել կամ պարտավոր էիր մուծել 80,000 դրամ յուրաքանչյուր տոննայի համար։ Հիշեք այս երկու թիվը, 1 տոննան 80,000 դրամ է։ Բացառություն կազմում է, երբ դու արտահանելուց ջարդոն ապացուցում ես, որ այդ ջարդոնը բաղկացած է քո իսկ արտադրության մետաղական թափոնից։ Հետևաբար, եթե դու ինչ-որ բան ես արտադրում մետաղից, որի արդյունքում գոյանում է թափոն, այդ թափոնը դու ասում ես, որ սա իմ արտադրության, Հայաստանի հայկական արտադրության թափոնից բաղկացած ջարդոն է եւ այդ ժամանակ, միմիջիայինի ժամանակ չես մուծում 80,000 դրամը։ Հիշեցիք դա։ Երկրորդ ինֆորմացիան, որը դες կհետաքրի, որ Հայաստանի Հանրապետությունում մինչև 2018, 19 եւ 20 թվականները մետաղի ջարդոնի արտահանման թվերը շատ փոքր էին։ Եթե ես չեմ սխալվում, 14 թվականին 200 տոննա էր, 2015-ին 0 էր, ըստ պետական թվերի եմ ասում։ 16 թվականի 280 տոննա էր, ամեն ինչ փոխվում է 18-19 թվականներին, երբ Հայաստանի Հանրապետությունից արտահանվում է ուշադրություն 50,000 տոննա մետաղական ջարդոն։ 50,000 տոննա մետաղական ջարդոն արտահանվել է առանց մուծելու 80,000 դրամը յուրաքանչյուր տոննայի համար։ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ եւ իր տիկին Աննա Հակոբյանի գլխավորությամբ, որը ինչպես արդեն գիտենք, անձամբ կուրացիա է անում Women տիկին Ներսիսյանի միջոցով Հայաստանի մաքսային եւ հարկային ծառայությունը գործում է մաֆիա, որը թույլ է տվել Հայաստանի ժողովրդին թալանելու ավելի քան 50,000 տոննան, եթե բազմապատկում ես 80,000 դրամի, ստանում ես 4 միլիարդ դրամ։ Դուք հասկանում եք, չէ՞, սա ինչ է։ Սա արդեն ուղիղ թալանի, ուղիղ ապացույց է։ Այդ 50,000 տոննայից եկեք հասկանանք մի հատ պայմանագիր 7,000 տոննան։ Ուրեմն 7,000 տոննան նրանք արտահանել են Ռուսաստանի Դաշնություն։ Եվ ոնց են մաքսայինին համոզել, որ դա հայկական ծագում ունեցող ջարդոն է, ուրեմն գնել են դա 4 անհատ ձեռներեցից, Կոտայքի մարզից, որոնք իբր թե ունեն արտադրություն եւ գոյացրել են 7,000 տոննա մետաղական ջարդոնը։ Եվ դրա համար Հայաստանի Հանրապետության առևտրի պալատը տվել է համապատասխան
թղթեր։ Դուք հասկանում եք, չէ՞, որ սա արդեն մաֆիա է։ Սա արդեն մի կենտրոնից մի քանի փաստորեն պետական մարմինների ներգրավվածությամբ սկսվում է մի գործընթաց, արվել է մի գործընթաց, որի արդյունքում 4 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի գրպանից մտել է Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի գրպանները։ Ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք, պաշտոնավարման օրոք, մինչև այդ չի եղել, մի անգամից ասեմ, որ չասեմ, մինչև այդ էլ ա եղել, մենք ուղղակի չկարողացանք այդ սխեման փակել, չի եղել մինչև այդ, կարող եք թվերը նայել, 50,000 տոննա առանց վճարելու պետական տուրքը։ Մեկ շաբաթ ժամանակ, որպեսզի ասվի, որ այդ իրականություն է, մեղավորները սրանք են, որտեղ սա թղթերը կա։ Եվ ես ուզում եմ եզրափակել մեր այսօրվա զրույցը վերջի կետով, թե ինչու եմ ես այս ամենը անում, որովհետև ամենամեծ հարց, ամենահաճախ հնչող հարցը, որ ես տանում եմ, ինչու ես դու այս ամենը անում, ինչ ես դու ուզում, եւ ես դրան կպատասխանեմ։ Ես ուզում եմ, որ իմ երկիրը չքանդվի, բան, որը տեղի է ունենում այսօր։ Ես ուզում եմ, որ մարդիկ անտերության պատճառով չմահանան, բան, որը տեղի է ունենում այսօր։ Ես ուզում եմ, որ իմ երկրի ղեկավարը չբանակցի թշնամու հետ գախնի բոլորի մեջքի հետևը հող հանձնելով, բան, որը տեղի է ունենում այսօր։ Ես ուզում եմ, որ մարդիկ օրեցօր ավելի վատ չապրեն, բան, որը տեղի է ունենում այսօր։ Որովհետև ես ուզում եմ հանգիստ քնել, բան, որը ես միշտ արել եմ, որովհետև ես իմ սխալներով, իմ անցած ճանապարհով միշտ քնել եմ մաքուր խղճով։ Եվ ինչպես ես եմ նայել հորս ու պապերիս աչքերին, տենց էլ ես ուզում եմ, որ իմ որդին, իմ աղջիկը եւ իմ թոռները ապագայում նայեն իմ աչքերին։ Ես չեմ ունեցել եւ չունեմ ամաչելու բան։ Իսկ հիմա ես ունեմ անհանգստանալու բան, որովհետև ես տեսնում եմ, թե ինչ վիճակում է գտնվում իմ երկիրը եւ օրեցօր ուր է գնում իմ երկիրը։ Գիտեք, ժողովուրդը մտածեց, որ նրանք, ում ինքը լավ ճանաչում է եւ ունեն անցյալ, ավելի վատն են, քան նրանք, ովքեր անհայտ էին եւ չունեին անցյալ։ Եվ հարց լուծողներից բաղկացած ժողովուրդը, որովհետև մենք լինելով սարեցիներ, բարես լավ իմաստով, մենք ենք եւ մեր սարերը, մենք սարեր շուռ տվող ժողովուրդը, մենք ընտրեցինք անկարողներին եւ առանց անցյալի մարդկանց։ Մենք ընտրեցինք մարդկանց, ովքեր երբեք ոչ միտեղ չեն աշխատել։ Իսկ երբ աշխատել են արտասահմանյան ինչ-որ անհասկանալի ֆոնդերում։ Իսկ իրանց գլխավորում է մի մարդ, որը միակ աշխատանքը, որ արել է օֆիցիալ, դա շորթել հարուստներին հերհուրանքներ չտպելու պայմանով։ Որտեղ դա է եղել Նիկոլ Փաշինյանի գործը, եւ դա է նա անում հիմա։ Ուղղակի դրան ավելացրել է նաեւ պետական թալանը։ Ես չգիտեմ ինչու, բայց նույնիսկ այդ սահմանը, որը ես համարում եմ ամոթալի, հների եւ նորերի, անհասկանալի է գնում։ Եվ պարզվեց, որ անցյալ ունեցող մարդիկ վատն են եւ հինն են, բայց կան բացառություններ։ Եվ ես չեմ հասկացել, օրինակի համար, ինչու ՀՀԿ կառավարության անդամ Ատոմ Ջանջուղազյանը նոր է, իսկ օրինակի համար Ռոբերտ Քոչարյանի վերահսկողության ծառայության ղեկավար Ֆելիքս Ցոլակյանը հին չէ եւ նույնպես նոր է։ Ինչու օրինակի համար գեներալ Արշակ Կարապետյանը, ով ձախողեց իր պարտականությունները ապրիլյան պատերազմի ժամանակ, դարձավ նոր եւ Նիկոլ Փաշինյանի սրտի գեներալը, իսկ գեներալներ Սեյրան Օհանյանը եւ Յուրի Խաչատուրովը, որոնք պատվով կատարեցին իրենց առաքելությունը պետության եւ ժողովրդի դեմ եւ հետ շպրտեցին թշնամուն, հին են։ Ով է որոշել, որ Զորաբ Մնացականյանը
նոր է, իսկ Էդվարդ Նալբանդյանը հին է։ Ով է որոշել, որ Դավիթ Տոնոյանը օրինակի համար նոր է։ Այդ ինչ է։ Ես երբեք չեմ բաժանում մարդկանց, անջրպետներ չեմ դնում։ Բայց այսօր ես մի հատ անջրպետ դնելու եմ։ Վերջում։ Մարդիկ կիսվում են երկու մասի՝ կարողները եւ անկարողները։ Մենք կարող ազգ ենք եւ կարող մարդկանցից բաղկացած ժողովուրդ։ Եվ Հայաստանի քաղաքացիները կարող մարդիկ են։ Մենք միշտ ենք հարց լուծել։ Մենք հարց լուծելով երկիր ենք կառուցել։ Մեր պապերը Ռուսաստանում, Մոսկվայում հարց լուծելով մետրո են կառուցել, օդանավակայաններ են կառուցել։ Դրա մասին կան բազմաթիվ լեգենդներ, իրական պատմություններ։ Ատոմակայան են կառուցել։ Ում գիտեք այսօրվա կառավարությունից, որ կարող է հեռախոսը վերցնել եւ զանգել իր ընկերոջ եւ գոլեգային Ռուսաստանում, Վաշինգտոնում, Բրյուսելում, Թեհերանում, Թիֆլիսում։ Ես չեմ ճանաչում տես մարդ։ Բոլորի հետ մեկը ամեն օր մենք ավելի ենք կռվում։ Մենք հաստ լուծող մարդիկ ենք, մենք ամենտեղ ունենում ենք ընկերներ։ Այս մարդիկ ընկեր չունեն, բացի իրանց այդ անհասկանալի թմային, ոհմակային ընկերությունից դուրս ընկեր չունեն։ Հա, կենացնել իշխան ուզում եք, մենք մեր ժողովուրդը, բայց իրականությունը այդ չի։ Անկարողներ են սրանք։ Անկարողներ են, ում ժողովուրդը ընտրեց, որովհետև չէր սիրում նախորդներին։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ ըրնենք անկեղծ։ Դուք չեք սիրել Նիկոլ Փաշինյանին։ Դուք ատել եք ոչ Նիկոլ Փաշինյանին։ Եվ այդ ատելության արդյունքում ստեղծված սերը չսեր է։ Եվ այդ չսիրո արդյունքում ստեղծվեց մի հատ անհասկանալի կառավարություն, որը բոլորիս կործանում է։ Եվ միանգամից եմ ասում, ես միակ բանը, որ ուզում եմ, որ այս չսիրո արդյունքում ծնված անկարողների այս կույտը հեռանա։ Եվ ես տեղը բան չեմ ուզում, որովհետև այն, ինչի համար մարդիկ Նիկոլ Փաշինյանը եւ իր անհասկանալի ոհմակը գալիս են իշխանության, ես ունեմ։ Ես ինձ կարող եմ գտնել եւ կարող եի եւ կարողանալու եմ գտնեմ ամենուր։ Եվ իմ կյանքի նպատակը չէր եւ չի վիդեո ուղերձներով դիմել եւ զբաղվել, ինչպես շատերն են ասում, վիդեո բլոգերությամբ։ Ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ գտնում, բայց դա իմը չէր եւ դա իմը չի։ Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում կան շատ կարող մարդիկ, աներևակայելի շատ։ Եվ այդ մարդիկ այսօր ուղղակի ոչինչ չեն ուզում անել Հայաստանի, ոչ թե Հայաստանի, այլ ոչինչ չեն ուզում անել, որովհետև հենց որ իրանք հասկանում են, որ վերջում իրենք առնչվելու են Սուրեն Պապիկյանի հետ, Տիգրան Ավինյանի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, Կարքին Հայկոյի հետ, երբ որ ինքը ժամանակ է գտնում ու ինքնամեկուսացումից դուրս է գալի։ Այդ մարդիկ ուղղակի ասում են հեռու, եւ ես նրանց հասկանում եմ։ Հայաստանի Հանրապետությունում կան կարող բիզնեսմեններ, որոնք այսօր դարձել են թիրախ։ Նույնիսկ եթե նրանք փորձել են կամ պայմանավորվել են, բայց նրանք դարձել են Փաշինյան Հակոբյան ընտանիքի ճորտերը, ստրուկները, որոնք ստիպված մուծվում են հիմնադրամին եւ ոչ հիմնադրամին, որպեսզի դառնան նոր։ Հիմա Նիկոլ Փաշինյանը եւ իր ստիկ այսօրությունը զբաղված է տարածելով, որ ես այս ամենը անում եմ, որովհետև ուզում եմ անցյալի վերադարձ, որովհետև ուզում եմ, որ օլիգարխները վերադառնան, որովհետև ուզում եմ, որ Սաշիկը վերադառնա։ Եվ ես չգիտեմ ավելի շատ ում վրա ծիծաղեմ, նրանց, ովքեր դա տարածում են, թե նրանք, ովքեր զբաղված են այդ ամենը լսելով, առանց նկատելու, որ ամեն օր էլ ավելի են կործանվում։ Ես անում եմ այս ամենը, որպեսզի քնեմ երջանիկ, իմանալով, որ ես արել եմ հնարավորինս իմ երկրի եւ իմ ժողովրդի համար։ Այն մարդու համար, որ այսօր մնացել է անտեր, այն մարդու համար, ում այսօր ոստիկանը
խենթի Facebook-ի ստատուսի պատճառով տապալում է գետնին։ Այն մարդու համար, ով չի կարողանում իր բուժումը ստանա, որովհետև խենթը որոշել է, որ հիվանդությունը չկա։ Այն մարդու համար, ում գազը թանկանում է, այն մարդու համար, ում կյանքը թանկանում է, այն մարդու համար, ում պաշտպանում են զենքեր, որոնք այնպիսին չեն, ինչպիսին են իրենց ներկայացնում, մեղմ ասած։ Երևանի ծայրամասում ապրող ուսուցչուհին, ով խնամում է իր ծեր մորը, ունի իրավունք լինելու պաշտպանված։ Իսկ այդ կինը այսօր սարսափած է, երբ իջնում է առևտուր անելու, տեսնում է, թե ոնց է թանկանում իր կյանքը։ Եվ ինքը չգիտի, եթե երբ ինքը վերադառնա իր մորը, երբ իր մորը վարակի, արդյոք հիվանդանոցում տեղ կլինի, թե չէ։ Որովհետև պարզվում է, որ հիվանդանոցներ կան, որոնք դատարկ են, բայց քանի որ ատկատ չեն տալի նախարարին, այսպես կոչված, չեն ներգրաված, չեն համակարգի մեջ։ Գյուղացին է ուզում ունենա առաջնորդ, ով փորձելու է գոնե օգնել իրացմանը իր արդեն այս տարվա քիչ, բայց բերքի։ Պաքսու վարորդն է ուզում ունենալ առաջնորդ, որը ամեն մի պատճառով չի տուգանում իրեն, եւ ով սարսափով սպասում է երբ է գազը բթանկանալու, որ ել ավելի թանկ պետք է ուզի օրեցօր պակասող հաճախորդներից։ Մարդիկ կարիք ունեն ոչ թե լաչառության, այլ հարցերի լուծման։ Մենք կարիք ունենք հարց լուծող ղեկավարի, ոչ թե հարց ստեղծող, հարց խճճող, եւ մենք ուզում ենք մեր սարերի հետ ապրենք երջանիկ, մտցնելով հետ խենթ արտավազդին իր քարանձավը։ Հրաժեշտ տալով ուզում եմ ձեզ նվիրեմ մի շատ գեղեցիկ գործ։ Ալֆրեդ Շնիտկեն գրել է օպերա, որը կոչվում է «Կյանք ապուշի հետ», իսկ տանգոն, որը արդեն հնչում է, կոչվում է «Պար խենթանոցում»։ Ցանկանում եմ մեզ, որ մեր կյանքը ապուշի հետ օր առաջ վերջանա եւ դուրս գանք այս խենթ պարից։ Լավ եղեք։ Thank you.